Ազգային ժողովի նախագահը հարցուպատասխանի ժամանակ փաստացի կերպով ընդունեց, որ չի տիրապետում ինչ է կատարվում այսօր Սյունիքում եւ ինչ վիրավիճակ է եւ ինչպիսի պայմաններում է առաջացել այն անվտանգային ռիսկերը, որ այսօր այնտեղ կան։ Սա պետք է ցավով արսենագրել, որտեղ ազգային ժողովի նախագահան Հայաստանի Հանրապետությունը մի պաշտոն է, երկրորդ մարդն է, եւ եթե թիվ 1 մանդատ ունեցող կառույցի ղեկավարը առհասարակ չգիտի ինչ է կատարվում Սյունիքում, սա ինչպես կարելի է բացատրել։ Հետո պարոն Սիմոնյանն ասում է, մենք ոչինչ չենք զիջել։ Ես վստահ եմ, որ պարոն Սիմոնյանը կարդացել է նոյեմբերինի հայտարարությունը։ Այնտեղ առաջին կետում գրված է, որ զորքերը կանգնում են հայկական եւ ադրբեջանական ճիշտ այն նույն դիրքում, որտեղ գտնվում են այդ պահին։ Հետո հետ են քաշվել նույն ձեր հրամանով, քանի որ Կովսական ու Սանասարը որևէ կերպ ներառված չեն եղել նոյեմբերինի հայտարարության մեջ։ Հետևաբար դուք այո այդ տարածքները հանձնել եք Գորիս կապան, այն է Հայաստան-Իրան միակ միջպետական ճանապարհը։ Քանի որ պարոն Սիմոնյանը նաև հետաքրքրվում էր, թե ես արդյոք հարցապնդումներ ուղարկել եմ գերատեսչություններին, թե չէ այս նույն իրավիճակով պայմանավորված, այո, հենց այն նույն օրը, երբ հակվել էր Գորիս կապան ճանապարհը, ես հարցապնդումներ եմ ուղարկել տարբեր գերատեսչություններին, փորձելով հասկանալ, թե այդ ճանապարհահատվածում ճանապարհի շահագործումը եւ առհասարակ երթևեկությունն ինչ տրամաբանությամբ պետք է կարգավորվի, կամ օրինակ հնարավոր ճանապարհային տրանսպորտային պատահարների դեպքում, մասնավորապես ինչպես պետք է կարգավորվի խնդիրը, երբ պատահարի կողմերը կհանդիսանան Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի քաղաքացիները, առհասարակ անվտանգության ինչ երաշխիքներ այստեղ պետք է գործեն, եւ առայժմ այս պահին ինձ պաշտպանության նախարարությունից է նամակ եկել, որտեղ գրված է, որ նրանց լիազորությունից անդին է իմ հնչեցրած հարցերը։ Այսինքն պաշտպանության նախարարությունը մեծ հաշվով պատասխան չունի։ Իսկ մարզպետն էլ երեկ գնացել ու ասում է, գիտեք, այնտեղ ադրբեջանցիներն իրենց տարածքում են դրել, մի անհանգստացեք, ռուսներն էլ այնտեղ են, բատուկ ինչի համար եք։ Դուք իշխանություն եք, թե իշխանություն չեք։ Մի հատ կողմնորոշվեք։ Եվ ժողովրդի անունից հաճախորդները ճիշտ կանեն ժողովրդի հետ, խոսեն, բացատրեն ինչպիսի իրավիճակ է, և մարդիկ ինչ խնդիրների առջև կարող են կանգնել։